Երբ որ մտածում եմ, ասում եմ, եթե ես այսօր կասկածեմ Աստծո հավատարմության վրա, ես ինչպես եմ փորձելու ապրել նրա հետ։ Ուզեմ այսօր այդ հարցը տաս քեզ։ Եթե անգամ մի փոքր կասկած լինի Աստծո հավատարմության վերաբերյալ, այսինքն դու կասկածի ես դնում, որ օրերից մի օր Աստված կարող է հավիտենության մեջ էլ քեզ թողնի։ Մեր ամեն դժգոհություն, ամեն կասկած, երկմտություն կասկածի տակ է դնում Աստծո հավատարմության վերաբերյալ, որը Աստված ասում է, եթե դու ինձ կասկածում ես, ուրեմն արժանի չես։ Դրա համար կուզենամ, որ մենք անկախ մեր կյանքի դրվագներից, իրավիճակներից, անհասկանալի, անորոշ դրվագներից երբեք մենք կասկածի տակ չդնենք։ Նա հավատարիմ է մինչև վերջ։